Աստվածը հաճոմ էր վարկը ընկալվեց որպես խեղճի հեզություն։ Մտքի ստեղծագործ թրիչքը խելար անմիտ զարանցանք։ Եվ ազգ ու պետություն դառնալու իրենց մոլագար ճամփեքին վայրենաբարո ցեղերը մեզ ընտրեցին իբրև զով, թիրախ, իբրև միջոց։ Մենք շփոթահար լռեցինք, շրջվելով առերկինք երկնավորից պատասխան այցելու, չհասկանալով, որ պատասխանը հարցի մեջ է, որ պատասխանը ի սկզբանե էր դրված։ Քո լուսնահաչի վերջը եկել է, ու ծալապատի կաոտներդ պիտի խամրեն մեզ գիշեր։ Դու ինքնակամ քեզ կարգեցիր ինձ ուսուցիչ։ Ես քո արյունոտ դասերի ակամա շագերտն եմ, ու հիմա իմ հերթն է։ Ես անհաղորդ քո ողբին, աղերսդ լոկանած սեխնդրան։ Հիմն է խանասորի անկոտրում կամքը, հիմավարայրի խրամատները քո գերեզման, ու գերված մասիսը քո ճիրաններից պիտի տուն բերեմ։ Վարդան Ստեփանյան, դուշման, հայ մարդ, մտավորական ու զինավարժ մարդիկ, որ աշխարհ եկավ իր զորավոր մտքով ու մարմնով փակելու նահանջի ճամփան, առնածոր վերքը փակելու, ազատության վարդահեղ արշալույսը վերաշնորելու Հայաստան երկրին, եկավ իր աչաբազուկ զարկով խիզախելու ու քաջաբար խոցվելու այն սուրբ գաղափարի համար, որի վեհության հանդեպ ապրելը ոչինչ է, երբ բանտված է ազատությունը։ Աֆղանական կանդագարի լերկ անապատները չէին նրա հրապույրը։ Բանդուղտ պապերի անկատար վրեժը նրան հուշել էր, որ թշնամին տեսակ ու ազգություն չունի, ու հաղթելու առաջին գրավականը նախահարցակ լինելն է։ Անհամար ու անպատասխան հարցերը անվերջ ալեկոծում էին նրա մտղաշոգին ու երգի մղում։ Խորհրդային բանակի շարքերում Վարդանը կամավոր մեկնեց Աֆղանստան, հառնեց 88-ի բաղձալի ալիքը։ Դեսանտային զորամասի հետախուզական և գրոհային մարտերի հատուկ պատրաստություն անցած զինվորը համակ պատրաստ մեկնեց Կոռնիձոր։ Սկսվել էին ազերիների հետ առաջին բախումները, և Վարդանի պատերազմական փորձը ուժ ու ոգևորություն էր հաղորդում իր զինակիցներին։ Կոռնիձորի մարտերին հաջորդեցին Իջևանի նոյեմբերյանի սահմանային բախումները։ Վարդանը մեկ զենքի հայթայթման խնդիրներ էր լուծում, մեկ հայտնվում առաջապահ կրակագծում։ 89-ի աշնանը նա հատուկ առաջադրանքով մեկնեց Մոսկվա։ Կարճ ժամանակ անց, ուղղակի անհավատալի արկածներով, խուսափելով ռուսական հատուկ ծառայությունների անվերջ ստուգումներից, Վարդանը թանկագին բեռը հասցրեց Հայաստան։ Պատերազմի կայցը տեղափոխվեց Արցախ։ Ազերիների խժդժությունները Ասկերանում ու Ստեփանակերտում սկիզբ դրեցին զինված հակամարտության։ Կուսակցության վճռով դուշմանը մշակույթի աշխատողի փաստաթղթերով մեկնեց Արցախ գլխավորելու Բադարայի բանակումները։ Շատ ավելի ուշ պիտի փաստվի, որ Վարդանի անցկացրած Բադարայի ու Դահրազի բանակումները հիմնակարն էին հետագայում կազմավորվող արցախյան բանակի։ 91-ի հոկտեմբերին սկիզբ առան տողի նշանավոր դեպքերը։ Այնտեղ էին Վիգենը, Արմենչոն, Արթուր Մկրտչյանը, Շոշի Ագոն։ Աշոտ Ղուլյանի առաջին վաշտի կազմում դուշմանը մասնակցեց տողի գործողությանը։ Պապերի հայրենիքը իրեն էր սպասում։ Պապերի պսակազերծ դափնին իր փրկությանն էր սպասում, ու դուշմանը Արթուրի, Հովիկի, տղերքի հետ մի քիչ ուշացած, մի քիչ ժամանակին մտավ Քարագլուխ։ Քարագլխի հին ավերակ գերեզմաններում ռեհ հաղթական կանգնած էր բռնագաղթված պապերի ազնվացեղ որդին, ու վախը պարտվել էր նրա աչքերում, ու այսուհետ ինքն էր անփոփոխ տերը իր հողին։ Ոչ Լեսնոյում, ոչ Քարինտակում և ոչ էլ Կրկժանում երբեք իրեն այդքան հպարտ չէր զգացել։ Հիմա արդեն ապացուցվել էր ուժեղ լինելու քաղցրությունը։ Առջևում Շուշիի բարձունքներն էին, առջևում համայն հայության տենչանքն էր։ 1992 թվականի մայիսի 9-ին Աշոտ Ղուլյանի վաշտը դիմահար մարտերով հաղթահարելով անառիկ Բերդապարիսպը մտավ Շուշի։
Վարդանի դասակը կրկրժանի Խոջալուի քրիմներից հետո հաղթական մտավ Շուշիի պարիսպներից ներս։ Մայիսի 11-ին Շուշիի խայտառակ պարտությունից գազազած ազերի հրամանատարությունը նոր ուժերով հարձակվեց Շուշիի վրա։ Վարդանը Քարինտակի տղերքի Էջմիածնի Հայկի հետ թուրքերին պիտի դիմավորեր Զարիսլու գյուղի ճանապարհին։ Դաշնակցության առաջին վաշտի մի մասը, մի քանի դասակներ, մնացին ընդունեցին պոստերը։ Պոստերը պայացին մինչև առավոտ, ոչ մի սարսափելի հարձակում չեղավ։ Հաջորդ օրը պոստերն եկել ընդունել ենք, իմ դասակն եկել ընդունել պոստերը։ Ուրեմն պոստի կանգնած ժամանակ ականապատեցինք ճանապարհը, շատ հարմար տեղ ընտրեցինք։ Բարի հաջող պոստերը հանձնեցինք, սնայպերն աշխատեց մեր ընդունել ժամանակ, դա եւ Էջմիածնի խումբներն էս այդ աշխատել։ Պոստերը փոխեցինք, հանձնեցինք, գնացինք, հետո առավոտ բակում իմացան, որ հզոր հարձակում ա եղել։ Ուրեմն եղել են երկու տանկը հաստատ, եթե չեմ սխալվում, նույնիսկ 3 կարծեմ, երկու տանկ ու մի քանի BMW-ների զրահամեքենաների ուղեկցությամբ մեծ քանակությամբ հետևակա եղավ։ Դա որը Զարիսլի մոտ է։ Զարիսլու գյուղի մեջ։ Հա, շրջադարձ կա, շրջադարձը անցել է, T-72-ը պայթել է մեր ականների վրա։ 3 ական միասին ա գործել, Սիրուցրի վրա հետել տանկը։ Հետևի BMW-ին գրանտամետով խփել են թրթուրն են փոկել, կանգնել է տեղում մնացել, 10-ը մյուս T-72-ի խփել է, թղեկը գրանտամետով։ Բաշնյան փչանալուց հետո պատտվել ու փախել են։ Ու հիմա մինչև մի դիակները թափած են այնտեղ։ 92-ի մայիսին կազմավորվեց Շուշիի առանձնակի գումարտակ։ Շահումյանի, Մարտակերտի, Ասկերանի կռիվների բողով անցած փորձառու հրամանատարը պիտի դառնար այդ գումարտակի փող հրամանատար։ Պիտի դառնար ու իր արծիվների հետ պիտի իր հաղթարշավը սկսեր Զարիսլոյում, Լիսագորում, Բերդաձորում և վերջապես հաղթական պիտի մտներ Լաչին, սրբագործելու Վաղենի ուխտը։ Լավ ատ է դուշման։ Ամեն հոյակապ տեսարանա, սենց աշխարը ոնց որ քոնը լինի։ Ես մարդիկ պատմության մեջ են մտնում, դուշմանո, բանո։ Պիտի դառնար պատմություն։ Պիտի շտապեր Զարիկ մորը հայտնելու, որ գաղթած պապերի վրեժը լուծել է։ Պիտի Տիգրան եղբորը բացատրեր, որ ավելի հզոր սեր կա իր սրտում։ Ուսանող ընկերներին պիտի հայտներ, որ այլևս պետ չունի իրավաբանական դասերի, որովհետև իրավագետի իրական դասերն առել է Արցախի կրիվներում։ Ու իր իրավատիրոջ ավարտական թեզը պիտի հնչեցնի Մյուրիշենի դաշտում, դաշնակցականի իր համար կամքով ապացուցելով, որ ապրելու անդեկանելի օրենքը հարատև պայքարն է։ 1992 թվականի հունիսի 14-ին Շահումյանի ընկնելու լուրն առնելով Վարդանը շտապեց Արցախ։ Շահումյանի դեպքերով ոգևորված ազերիները գրավել էին Մարտունու շրջանի դահրաս, Աղբուլախ գյուղերը և շարժվում էին Մյուրիշենի ուղությամբ։ Մյուրիշենի ագոն ու Վարդանը նախապատրաստում էին հակարձակման պլանները։ 1992 թվականի հուլիսի 3-ին մարտական արտակարգ առաջադրանք կատարելիս Մյուրիշենի մոտակայքում Երո Արայիկ մարտընկերների հետ զոհվեց Արցախյան պատերազմի փառապան զինվոր Վարդան Ստեփանյան։ 7 սարից այն կողմ կամի անապատ, 4 կողմերը սև լեռների մի պատ, ավազի գույնը զինվորի արյուն, և արյան վրա աճած մի ծաղիկ, ավազի վրա ծաղիկ, ինչ հրաշք։ Քոնը չեն սկավոր մայրերի ողբերը, քոնը չեն վշտահար ընկերների հառաչները, քոնը այն հարածուփ դրոշն է, որի զինանշանի ներքո բոցավառվեցիր ու փայլատակի լույսը վերադարձրիր մայր Հայաստան։ Merhaba, merhaba.
Ես քեզ դժվար եմ ճանաչելու միջավայրը։ Եվ ինձ ծավալ նոքնես ոչ մի բան ունեմ։ Այ մարադատները հենց ճանաչել կարելի է։ Ճանաչում եմ մի քիչ։ Դեռ ժամանակ կա Վարդան։ Եվ պիտի նվիրական վարքդ շարունակի իր երթը հավերժի մեջ։ Ու պիտի ճանաչվես ամենքի կողմից։